Են որ Միշիկա Ռոբական, Ծառուկյանա Վանեցական, Աղբ Նյուզերի, հակապետական դավաճանական մի քանի կոպեկով ծախվող լրագրողների համար շատ շտապ պետք է օրենքի ուժով զսպող մեխանիզմ մշակվի եւ արագ կիրարկվի, դա միանշանակ է եւ այս րոպեական։ Բայց որ այդ աղբակույտերի, լափի մեռածների, իհարկե ոչ բոլորի մասին է խոսքը։ Դավաճանական հոդվածներն ու թշնամական քայլերը պիտի օրենքով սահմանված կարգով ենթարկվեն քրեական պատասխանատվության, դա պարտադիր է։ Ցավն է նա, որ ինչքան երկու տող գրող կա, իրենց շեֆերի ֆաս հրամանով հարձակվում են վարչապետի ընտանիքի վրա, իբր թե իրենց արևին բացահայտումներ անելու։ Տո այդ ուզիկներ, հələ մի հատ հետ անցյալ նայեք էլի։ Ձեզնից որ մեկն էր գրում Բելլա Քոչարյանի եւ Ռիտա Սարգսյանի, առավել եւս նրանց ընտանիքների զավակների լկտի, ցոփ ու շվայտ կյանքի մասին։ Ընդ որում այն կյանքը, որը ճոխ-ճոխ դասավորվում էր մեր բոլորի, հենց քո նաեւ կեղծ լրագրող մեր բանակի հաշվին։ Ուր էին ձեր ցավոտ եւ իրական հոդվածները կապված Միշիկի, Սեդրակի, Լևոնի եւ մնացյալների մասին։ Են որ Միշիկն ու իր կինը միլիոններով փողեր էին հանում դուրս, չգիտեմ չափազանց թանկարժեք գործեր գնում կամ գուցե գողանում, Սեդրակն ու Լևոնը մեկ որսի համար տասնյակ հազարավոր դոլարներով աֆրիկյան էկզոտիկ կենդանիներ խփում, ես իմ քանի հազար եվրոյանոց շամպայններ ящիկներով առնում ջարդում, լիքը հայ ընտանիքներ քանդում, բազմաթիվ աղջկերքի անվան հետ խաղում եւ նման ստորագույն այլ արարքներով զբաղվում, ինչի չէիք բարձրաձայնում։ Թե վախենում էիք, որ միտեղ էշնահատակ չանեն։ Հələ Ռիտայի եւ Բելլայի պայուսակներից, հագուստներից, զարդերից եւ այլ միլիոններից խոսեիք։ Հիմա գիտեք, որ Նիկոլը, Աննան ու այս իշխանությունը չեն տանի ձեզ կորցնեն, պատվալներում կտանքների չեն ենթարկի, մեկի ճակատից չեն թողնի դրա համար ինչ ուզում գրում եք, չէ։ Այ անամոթ սրիկաներ, վարկաբեկելուց առաջ հələ մտածեք, որ մեկդ աղջիկ կին եք եւ ձեր մասին տենց ստորաբար զրպարտեին կամ անասուն բամբասանք իրականացնեին, կամ տղա լրագրողներ, եթե տղա եք էլի, հələ մի հատ ձեր մայրերի, կանանց, սիրած աղջիկների, երեխաների, քույրերի մասով մտածեք։ Տեսեք կընդունեք, որ մեկը նման բան գրի եւ ասի, որպես հայ տղամարդիկ լավ կզգաք։ Միշիկ նյուզեր, հերիքա կախվեք փրփուրներից։ Մեկա ձեր տերերը քաղաքական ոսկորացած դիակ են եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այդ ամփառունակ անտաղանդներին անվերադարձ է մերժել։ Այնքան պատոշ եք, այն, որ նույնիսկ այս ընթացքում չհասկացաք, որ նողկալի եք եւ ատելի ժողովրդի կողմից։ Փաշինյանի ընտանիքին էլ ինչքան փորձեք պիտակավորել, լրիվ հակառակ գործընթացն է տեղի ունենում։ Ժողովուրդը ձեզ ավելի է ատում, իսկ նրանց ավելի շատ սիրում։ Մոսկվա բնակ մի քանի կապիկներ էլ իրենց անգրագետ Յարա Աբրահամյանի հետ նման քայլերով ուղակի գահավիժում են անդունդը։ Ուղակի ողբալու աստիճան ծիծաղելի եք։ Անտաղանդ կապիկներ։ Facebook-յան իր էջում գրել է Արմեն Հովանիսյանը։ Վերջ տվեք, թարգեք, բոլորդ էլ ձեր մեղքի բաժինն ունեք։ Ում եք հիմարացնում, ում եք ապուշի տեղ դնում, բոլորդ էլ նույն որակի անաստվածներ եք, թե բա մենք պատերազմի չէինք տանում, ինքը տարավ, բա ուր էիք տանում մեզ, հը, թե արդեն պրինցիպի հարց էր, որ Աղդամը մեր հայրենիքը չէ եւ վերջ, ու տալու պլաններ էր մշակված, ամբարոյական կնոջ նման ինչ-որ մի բանի դիմաց տալու, զիջելու ռազմավարություն, ում համար պարզ չէ, որ բանակը թալանող իշխանությունները պատրաստ են միայն տալու եւ ոչ միայն իրենցը չհամարող ազատագրված հայրենիքը, այլև հազարավոր անմեղ զինվորների կյանքը։ Ու բավ է պոռնիկի ժպիտով նկարներ տեղադրեք եւ ցավ պատճառեք մեզ ու մեր նահատակված ու գերեվարված զինվորների ծնողներին։ Ու ձեզ թվում է դուք այլևս բոլորդ փրկված եք։ Իհարկե ոչ։ Դեռ գալու են մարդիկ, ովքեր հատ առ հատ ձեզ բաժանելու են դժոխքի ուղեգրեր։ Իսկ քանի դեռ միջակա միտ եւ վախվորած Ռուստամ Բադասյաններն են դեռ որոշում, թե ով ինչ պայմաններում պետք է ենթարկվի վեթինգի, ապա ողջամտություն ակնկալելը ոչ միայն զավեշտալի է, այլև բարեխիղճ տկարամտության ժանրից է։
Facebook-յան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանիելյանը։ Ինչ եք կարծում, հնարավոր էր, որ Գորիս-Կապան ավտոճանապարհի մի հատվածում բարի գալուստ Ադրբեջան ցուցանակ չհայտնվեր։ Ինչ կփոխվեր դրանից։ Ինչը կանխելու համար պետական մակարդակում որոշում է կայացվել տեղադրել այդ ցուցանակը։ Իհարկե ոչինչ էլ չէր փոխվի։ Այդ դեպքում ինչու է տեղադրվել։ Այս հարցի պատասխանը փնտրելիս ստիպված ես լինում Ալիևի այլ քայլերին էլ ականատես լինել։ Օրինակ, երբ նա իր ելույթներում աքլորակռվի է կանչում Փաշինյանին, փորձում նվաստացնել նրան կամ կանգնում է Արցախի գրավյալ գյուղերից մեկի տապալված ցուցանակի վրա եւ անթաքույց հրճվանքը դեմքին նկարվում, այլ այլանդակություններ։ Հիշեցնեմ, որ Ալիևը 60 տարեկան է, որից 17 տարին երկիր է ղեկավարել։ Եթե ցուցանակը տեղադրեր գյուղում դպրոց եւ գրադարան չլինելու պատճառով ճշտի եւ սխալի, բարոյականի եւ անբարոյականի, լավի եւ վատի մասին պատկերացումներ ձևավորելուց զրկված ներքին Հեյդարօղլու պայմանական գյուղի միջին վիճակագրական Հովիվ Ռամիլը, ով ճակատագրի բերումով անցել է պատերազմի դժոխքը, դա կարելի էր հասկանալ, բայց ոչ 60 տարեկան, ամբողջ կյանքը հով տեղ աճած դդումի, առավել եւս երկրի նախագահի մակարդակում։ Հիշեցի մի ծանոթի խոսքերը, որն առաջին պատերազմի տարիներին առիթ էր ունեցել մոտիկից ճանաչելու Ալիևների ընտանիքը։ Պատմում էր, որ երբ Փաշինյանը կիսվեց Իլհամի հետ շփումից առաջին տպավորություններով, թե նա կիրթ, բանիմաց լիդեր է, հասկացել էր, որ մի բան սխալ է ընթանում։ Իր փորձառությունն այլ բանի մասին էր հուշում։ Գործ ունենք անգրագետ, ինքնահավան, սրիկա, ապուշ լակոտի հետ։ Պատմությունն ու պատերազմի արդյունքներից Ալիևի պահվածքը համոզում է, որ ծանոթս ճիշտ էր, իսկ Փաշինյանը սխալվում էր։ Սխալվում էր ոչ միայն Փաշինյանը, այլև սխալվում են նրանք, որոնք մտածում են, թե այս պայմաններում կայուն խաղաղություն է հնարավոր։ Ալիևը փորձելու է այս հաղթանակն օգտագործել իր ցմահ կառավարումն արդարացնելու եւ կառավարումը ժառանգներին փոխանցելու համար։ Չի երևում նաեւ, թե իրեն նման կերպ դրսևորող մարդը պատրաստ է հավասարի նման հարգանքով հարաբերվել նրանց հետ, ում 3 թշնամի էր համարում եւ ում կարծես հաղթել է։ Այս վարքը նաեւ խաղաղության վերաբերյալ եթերային սպասումները դուրս է մղելու հայ հանրության մտքերից, դրանք փոխարինելով վրեժի ծարավով։ Շուրնուխի 11 թե 12 տները կամ ճանապարհին տեղադրված ցուցանակը Ալիևին պետք չեն։ Նրան պետք է Հայաստանի եւ այդ ճանապարհով անցնող յուրաքանչյուրի նվաստացումն ու երկրի անկայուն ներքաղաքական վիճակը։ Այս պահին նա կստանա ինչ ուզում է, բայց երկարաժամկետ հեռանկարում նա ստանալու է իր հաղթանակի տակ մնացած հանրություն եւ վրեժով լցված հարևան։ Այսինքն ըստ էության Ալիևն անում է նույն սխալներն, ինչ արեց Հայաստանն ու հայ հանրությունը մեր հաղթանակից հետո։ Գրում է քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության գործադիր մարմնի քարտուղար տնտեսագետ Սուրեն Սահակյանը։